Պարոն Բագրատյան, քանի որ հիմնականում դուք պարոն Մելքումյանի նախագծի մասին խոսեցիք, ես ուզում եմ վերադառնալ հենց այս նախագծին ու ամեն դեպքում մի անգամ էլ այդ հարցի պատասխանը ձեզնից ստանալ։ Անկանխիկ եղանակով միայն բանկի միջոցով փոխանցում կատարել է, ինչ խոսք վիճելու բան չկա, ինքը հակակոռուպցիան ամենալավ տարբերակներից մեկն է ու ստվերի դեմ պայքարի, բայց նաև պետք է ընդունեք, որ ինքը լրացուցիչ բարդություններ է ստեղծում, որտեղ ոչ բոլորը ունեն իրենց տարածքում բանկերի մասնաճյուղեր, ոչ բոլորը ունեն ինտերնետ հասանելիություն կամ անգամ ինտերնետի դեպքում ոչ բոլորը ունեն մոբայլ բանկինգի ծառայություն կամ ինտերնետ բանկինգի ծառայություն, այսինքն մարդը պետք է որոշակի գումար բանանի փոստով, այսինքն փոստն էլ է լրացուցիչ միջոցներ, տեսեք այն որ կարկուտի օրենքը մենք ընդունում ենք, այդ խոսքը ամսական 600 դրամի մասին էր, ես էլ լրացուցիչ որոշակի ծախսապանջում ուզում եմ այդ մասով պարզաբանել տակ համակարգային լուծումների հետ կապված, որ նշեցիք, այդպես են պատասխանում, խնդրում եմ դա մի քաղաքականացրեք ու եթե ձեր զայրույթը որոշ առումով կմեղմի, ասեմ, որ մեր խմբակցության պատգամավորների կողմից ներկայացված առաջարկներին էլ շատ դեպքերում այդպես են պատասխանում ու շատ դեպքերում հենց դա հիմնավորված է լինում, հետո որ նստում ենք, աշխատում ենք, ստացվում է, որ այդ համակարգային լուծման տեղը իրոք կար։ Եվ վերջում առիթից օգտվելով, քանի որ էլ հնարավորություն չէի ունենալ ձեզ հարց ուղղելու, այս ելույթս ավելի շատ հարց ուղղելու համար էր։ Երբ խոսում ենք նոր ընդերքի մասին, օրենքի մասին, ես հնդացած հայտարարեցի, որ Լիդիան Արմենիա ընկերությունը այսօր Հայաստանում գործող ընկերությունների մեջից ամենաթափանցիկն է, այսինքն իր ֆինանսական հաշվետվությունների բաժնետերերի առումով դուք հարց ենքան կարևորեցիք, որ վարման կարգով ինձ ասացիք այդպես չի, օֆշորային ընկերություն է եւ այլն։ Ես ձեզ կխնդրեմ այդ առիթը օգտագործելով նշել Հայաստանում գոնե մեկ հանքարդյունաբերական ընկերության անուն, որը ավելի թափանցիկ է աշխատում։ Շնորհակալություն։